Հայաստանի Հանրապետության վարչապետի ավտոշարասյունը կանգ է առնում լուսացույցի արգելող նշանի տակ բացառությամբ հատուկ դեպքերի։ Հատուկ դեպքերն են, երբ որ տեղից ուշանում ենք, միջազգային հյուրեր են սպասում եւ այլն եւ այլն։ Ես համպես եւ օբյեկտիվ պատճառներով ենք ուշանում։ Եվ քաղաքացիներին զիջում է ճանապարհը հետիոտային անցումների վրա։ Զուտ բարոյական տեսանկյունից ինչ է կարծում, արդյոք պահը չէր, որ օրինակ նույն վարչապետը կանգներ, ինչ մի անվտանգային խնդիր կար, կանգներ եւ տեսների ինչ է կատարվել այդ քաղաքացու հետ ընդ որում։ Ես կարծում եմ, որ նույնիսկ չտիրապետելով հանդերձ նրբություններին այդ ծառայության, պահպանության ծառայության իրականացվող խնդիրների նրբություններին չպատկերացնելով հանդերձ, ես գտնում եմ հաստատ այնտեղ կետ կա, որ նման դեպքերում չի կարելի կանգնել։ Վստահաբար եմ ասում, չեմ կարծացել, երբ է երդվում եմ, բայց ես վստահ եմ, որ ձևիկ է ոչ միայն մեր երկրում, այլ ամեն տեղ կա այդպիսի կետ, որ չի կարելի կանգնել, որովհետև չես կարա իմանաս, թե տվյալ հաջորդ պահին ինչ է տեղի ունենալու, դա ինչ որ մի քայլի նախաքարն է, թե ինչ է, եւ այլն, եւ այլն։ Եվ հետեւաբար ես կարծում եմ, որ բոլոր դեպքերում, նույնիսկ ասեմ, չտիրապետելով այդ աշխատակարգին, կանոնակարգին, բանկային ծառայության գտնում, որ մենք ազգային ժողովում ենք այդ պահին եւ պետք է տեղի ունենար մեր ֆրակցիայի նիստը նաեւ վարչապետի մասնակցությամբ, եւ ես կարծում եմ, որ այդ երթը սպասարկող, նախորդող կամ հաջորդող ոստիկանական մեքենայի մասին է խոսքը։ Եթե դուք վարչապետից բացատրություն չեք լսել, ինքը չի իրականացած, չի եղել այդ միջադեպին, ինքը այսքան լուրերից է իմացել։ Ինք անմիջական ներկայություն այդ պահին այդ դրվագում չի ունեցել։ Իդրա համար ես ասում եմ, որ իմ եզրակացությունը, որ դա տեղի է ունեցել կամ դրան նախորդող, անցնելու պահին նախորդող կամ հաջորդող ժամանակահատվածության։ Այդ մեքենան ոչ թե վարչապետի Շարասյան մեքենան է, այլ Շարասյունը ուղեկցող տրանսպորտային միջոցն է, ճանապարհային ոստիկանության հատուկ ստորաբաժանման տրանսպորտային միջոցն է, որը ապահովում է այդ Շարասյան անվտանգ և անխեղճնդոտ անցումը։ Սա մեկ։ Երկրորդ, ես շատ կուզեի, եթե հանրություն եք ասում, շատ կուզեի, որ հանրությունը բոլոր պատահարներով, որոնք մահվան ելք են ունեցել, որոնք գրեթե ամեն օր են լինում Հայաստանի ամենօր մահվան ելքով գրեթե ճանապարհատրանսպորտային պատահար ենք ունենում, էլ չասեմ ծանրային ամրակալվածություն։ Ես կուզեի, որ հասարակությունը այսենց ողբալ եւ հետեւողականը լիներ բոլոր դեպքերով։ Այդ համաձայն եք, սա այլ դեպք է, որովհետեւ վարչապետն է անմիջապես։ Վարչապետը չի, վարչապետի շարասյունը ուղեկցող ճանապարհային ոստիկանն է վարորդը, որը կոնկրետ պատահարի մասնակիցն է եղել, բայց կրկնում եմ, եկեք մի մոռացեք, ամեն օր են ցենց դեպքեր տեղի ունենում։